Սովորական գործարարի օր է։ Սովորական աշխատանքային է։ Տեղափոխները հետ պահեք, էլի, եկել եք։ Ինչ կողմ անեն, որ գրվածները վայրի ինչ եք անում։ Ինքը գիտի ոնց է գործ կանում։ Ինչ որ ամեն օր կատարվում է, էլի։ Սպեն գործել եք կարել։ Դուք ուզում եք ձեր վրա էլ, հա, գործ կարեմ։ Ես որ գործ եմ կարում։ Դե հենց կամերաների համար է կարում։ Ասեք գործից վերջացնում։ Այդ իմ հետ եք։ Չէ, չէ, չէ։ Ես ձեզ եմ քվեարկելու բնականաբար։ Ես ուզում եմ, որ յուղ վառենք մի օր էլ։ Դուք եք Տեղի ունեցել բոլորիս աչքի առաջ, ու որևէ պատճառ չկա Արթուր Օսիպյանին այսքան ժամանակ պահելու, առավել ևս, ինչպես գիտեք, Արթուր Օսիպյանը 14 օր է արդեն հացադուլ է անում։ Մենք կարծում ենք իհարկե, որ Արթուր Օսիպյանից բացի Հայաստանում էլի կան քաղբանտարկյալներ, որոնց նկատմամբ գործերը տարբեր կերպ արվել են, սկսած նրանից, որ կեղծվել են որոշ ապացույցներ, մոնտաժվել են կամ կարվել են ինչ-որ բաներ, բայց այսօրվա ակցիան շատ կուզենք հենց կենտրոնանա Արթուր Օսիպյանի համար, ու բոլորին դեմ եմ, այս խիստ անարդարությանը չէր կարող բաց թողել անդրադառնալը։